تجربة إيجابية إن شاء الله. Արևծես հարթելի ադնտիր ներհետ միջոր էի ժամը 4-ն է, թյուչրենգը սկսինք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կպոխանցենք խորակիրները։ Լիպանանյան պանագը վայլ բեկի մեջ գշարունագ է խուզարգումները և գպացահայդե Իրաքյան ուժեր գշարունագեն մակրակորձել Ռամադին իսլամական բեդության դարերեն, իսկ Աբադի գհավաստիացնե, որ հարաչիգա դարին հաղթանագի դարի է։ Գանցնիք մարամասնություններու, բեկայի շմստար այսօր գեսորե ետք, շմստար կյուղին մեջ այսօր գեսորե ետք տեղի ունեցավ լիպանանցի զինվոր ալի բեսեմ Կասեմ զայնի հուղարգավորությունը, ներգայությամբ ժողովրդային հոծ, պազմությանմը և պանագի ընդհանուր հրամանադարի ներգայացուցիչին։ Զեյն զոհված էր բալբեկի դար էլ ուես աշրջանին մեջ պանագի ծերնարգած խուզարգման գործողություններու ընթացքին։ Մինչ այդ պանագը շարունագեց շրջապագել դար էլ ուես հակյուղավանը և անցարկելներ հաստադեց շլիվային և եմմունեին թեպի դար էլ ուես ադանող ճամպուն վրա խուզարգելով կյուղ մտնող և անգե թուրս ելող պոլոր ինքնաշարժները։ Պանագը նաև շարունագեց հյուղավանին մեջ խուզարգումներու արշավը ծերպագալելու համար գասկածելին էր։ Պանագի ընդհանուր հրամանադարությունը հաղորդակրության մը մեջ նշեց, որ կյուղավանին մեջ հայտնապերած է թմրեցուցիչներու և կեպտագոնի արդատրության կործարան մը, որ գբատգանի թատագան իշխանություններում գողմ է հետաբնտվող Հասան Ժաֆարին։ Պանագը նաև հաջողած է հայտնապերել շարք մը զենքեր, հրթիրներ, զինական գազմածներ և առանց օրինական վավերատուղթերու 3 կողցված ինքնաշարժներ։ Պանագը 3 ծերպագալած էր 8 անձեր, որոնք ենթատրապար գրակ բացած էին պանագայիններուն վրա։ Ձերպագալիալներու շարքին են դարպեր ոջիրներով մեղատրվողներ։ Նշենք թե պանագը խուզարգումներ և հետաբնդումներու աշավի մը ծերնարգած է նաև բալբեկի շարավին է թաղամասին մեջ։ Ժողովրդավարական հանդիպում բլոկի նախակահ երեսփոխան Ուելիդ Ջումլատ հույս այտնեց, որ հարաճիգա դարի ընդրվի հանրապետության նախակահմը։ Ըստ Ջումլատի հագարակ նախակահական պաշտոնի թադարգության, Լիպանան հաջողեցավ այս տարի բահբանել գայունությունը շնորհիվ վարչապետ Թամամ Սալամի խոհեմության և համբերության և խորհրդարանի նախակահ Նեբի Հիբրիի խաղցած տերին, որ հաղորդակցության քիձերը բահբանեց բոլոր ուժերուն հետ։ Ժումլատ նաև թրվադեց աբահովական դարբեր ուժերուն գադարած թերը երկրի աբահովության և անվտանգության բահբանման առումով։ Ան նաև կովապանեց նախարար Ակրամ Շահիևի կորձատրած չանքերը ի խնդիր աղբագույտերու թղթադրարի լուծման, ընդգծելով, որ աղբերու արդածումը կնկատվի լավագույն լուծումը ներգա հանքրվանին։ Մարունիներու պատրիարք Մարով Շարաբուտրոսը լայ կարդինալը Պկերկեի մեջ հանդիպում ունեցավ արդարադատության նախարար Աշրաֆ Ռիֆիի հետ, որ հույս հայտնեց, որ նախագահական պաշտոնի թադարգությունը շուտով ավարտի։ Ռաի պատրիարքը ընդունեց նաև երեսփոխան Ահմեդ Ֆեթֆեթը, որուն խոսքով սահմանադրությունը անգյունաթարցային գետ մնե նախագահական թղթադրարի քննարկման ժամանակ։ Իսկ Հիզբալլայի քաղաքական խորհրդի նախակահ Սեյիդ Իբրահիմ Ամին Սեյիդ Պկերկեին հայտարարեց, թե Ռաի պատրիարքին հետ համագարձիք են նախակահական ընդրության անհրաժեշտության շուրջ։ Ըստ Սեյիդի, նախակահական նախաձեռնությունը ոչ միայն սկզբունքային հարց մնե, այլ կգրե շարք մը մանրամասն և մանրագրգիտ գետեր։ Քաղաքականությունը մեզի համար փարոյականություն է և ոչ սդախոսություն ու խուսանավում, հետևաբար մենք, երբ զորակցություն և հանցնառություն հայտնեցինք փոփոխություն և բարեկարգում համախմբումի նախակահ երեսփոխան զորավար Միշել Աունի Թեկնածության, չենք գրնար նոր դվյալներ ու թիմաց փոխել մեր գեցվածքը և հրաժարիլ այդ հանցնառութենեն, ըսավ Սեյիդ։ Ան նաև նշեց, որ Ռաի պատրիարքը գհասկնա Հիզբալլայի գեցվածքը և չի պահանջեր այդ հանցնառութենեն հրաժարում, այլ կպահանջե Հիզբալլայի թերագադարության աշխուժացում հասնելու համար արդյունքներու նախակահական թղթադրարին հարցով։ Շրջանային և միջազգային լուրերով Իրանի հետ միջուկային գործարքի գնքումը գլիմայական փոփոխություններու վերաբերյալ համաձայնագիրը անթրխաղաղով Գյանոսյան գործընկերության ստեղծումը, ինչպես նաև Կուբայի հետ հիվանագիտական հարաբերություններու վերագանքումը Միացյալ Նահանգներու համար 2015 թվականի գլխավոր նվաճումներն են։ Այս մասին հայտնած է Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերի իր հոդվածին մեջ, որ լույս տեսած է Boston Globe 13-ին մեջ։
Ոչինչ ավելի կարևոր է, քան Փարիզի մեջ կնքված գլիմայի վերապերյալ միջազգային համացայնակիրը, նշած է ամերիկյան թիվանակիտության ղեկավարը։ Ըստ Քերրիի, վնասակար արդանեդումներու քանակով աշխարի մեջ հառաջադար Չինաստանի ներգրավումով այդ համացայնակիրը ճիշտ ազդակ է բոլորին։ Անդրադառնալով Իրանի հետ միջուկային համացայնակրին, Պետական քարտուղարը նշած է, որ Թեհրան այդ պահին սկսած է հանել վիճահարույց դառերը իր միջուկային կառույցներին և թե դեմ Պերկստանուտին երկրեն թուրս բերած է հարստացված յուրանիումի զգալի մասը։ Իրանական միջուկային ծրագրի վերապերյալ գործողություններով համադեղ համաբարփակ ծրագիրը ստորագրված էր Վիեննայի մեջ 2015 թվականի հուլիս 14-ին։ Փաստաթուղթը ստորագրած են Իրանը եւ Վեցիագը, այսինքն Ռուսիան, Միացյալ Նահանգները, Չինաստանը, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Գերմանիան։ Համացայնակրի համացայն Իրան գբարդավորվի չստեղծել միջուկային զենք եւ միջուկային կառույցներ օգտագործել բացառապես խաղաղ հյուլիական ուժանյութի արդատրման նպատակներով, որոնք դիմաց արևմուտքը կչեղարկե սահմանած բաժամիջոցները։ Ռամադի քաղաքի վրա իրենց ամբողջական քերիշխանությունը գործընծնել է ԵԹԿ։ Իսլամական պետություն գազմագերությունը փայլած է նոր ոճերով, երբ զինյալներ հրաբարագավ քլխադած են մինչև 16 դարեկան սուրիացի թերահասներ Իրաքյան Ռամադի քաղաքին մեջ իրենց կողմե գրվիլը մերժելուն պատճառով։ Իրաքի ինվենահանգի խորհրդի ներկայացուցիչի խոսքով բադանիները փախած են թիրքերեն, ուր անոնց դեղակայած էին իսլամիստները։ Բադանիներուն դեղափոխած են Մոսել, ուր կլխադած են գլխավոր հրաբարագին վրա, անոնց մեղադրելով թասալքության հանցանքով։ Նշենք, որ հոգդեմփերին զինյալներ իրենց կողմնագիցներին եւս 47 հոգի կլխադած էին մարդի ճաշտը լքելուն համար։ Իր գարկին Իրաքի վարչապետ Հայդար Ալ-Աբադի ժամանած է Դաեշեն ամբողջությամբ ազատագրված Ռամադի քաղաք, ուր հանդիպում ունենալով քաղաքին մեջ զինվորական գործողությունները հաջողությամբ բսակած փանագի եւ հակաահապեկչական ուժերու հրամանատարներուն հետ հավաստիացուցած է, որ հարաճիկա դարին պիտի ըլլա հաղթանակի դարիմը։ Թուրքիա արդակին գործոց նախարարությունը հայտարարեց Սուրիո քաղաքացիներուն համար վիզային ռեժիմի սահմանման մասին։ Այս նախագիծը կկործարգվի 2016 թվականի հունվար 8-ին սկսյալ։ Արդակին գործոց նախարարության հայտարարության մեջ նշված է, որ սուրիացիները մուտքի արդոնակիրներ գտնան ստանալ թրքական թեսպանություններեն եւ հյուպատոսություններեն։ Մուտքի արդոնակիրներու գործընթացին անցնելու մասին Բրյուքսելի մեջ Եվրոմիության քաղաքնաժողովի ժամանակ հայտարարած էր Թուրքիո վարչապետ Ահմեդ Դավուդոգլուն։ Թուրքիո կառավարության մեկնաբանումով վիզային ռեժիմի սահմանումը պայմանավորված է Սուրիայեն, Լիբանանեն եւ Եգիպտոսեն եկող մարդոց զանգվածային հոսքի շուրջ Անկարայի մտահոգությամբ։ Թրքական կողմի կարծիքով սահմանը հադողները հաջող գեղձ սուրիական անցակիրներ ունենան։ Միաժամանակ թրքական կողմը ընդգծած է, որ իսկական փախստականները ծյուրությամբ կստանան մուտքի արդոնակիր։ 2015 թվականին իրենց բարդականություններ ու գադարման ժամանակ զոհված լրակրողներու ավելի քան 2/3-ը իրավապաշտպաններու դվյալներով զոհված են նպատակա ուղված, անոնց սպաննած են իրենց լրակրողական գործունեության պատճառով։ Այս մասին հաստատեց Նյու Յորքի մեջ տեղակայված լրակրողներու պաշտպանության կոմիտեի հայտարարությունը։ Գազմագերության հաշվարկներուն համաձայն 2015-ին բռնի մահով մահացած է 69 լրակրող, 8-ով ավելի քան 1 տարի առաջ։ Միևնույն ժամանակ լրակրողներ առանց սահմաններ գազմագերբությունը իր դարեգան զեկույցին մեջ կխոսի 67 լրակրողի մասին, որոնք սպաննված են ծառայողական բարդականություններու գադարման ժամանակ։ 43-ի մահվան հանգամանքները բարձված չեն, այնպես որ ըստ լրակրողներ առանց սահմաններու գազմագերբության անցնող դարվան ընթացքին զոհված է 110 լրակրող։ Լրակրողներու 40%-ը սպաննված են Ալ-Կաիդա եւ Իսլամական պետություն ահապեկչական խմբավորումներուն կողմէ։ Լրակրողներուն համար ամենավտանգավոր երկիրը կշարունակե մնալ Սուրիան եւ Իրաքը, թեև այդ երկիրներուն մեջ մահացած լրակրողներուն թիվը նվազած է, այն պատճառով, որ երկրի մեջ քիչ լրակրողներ մնացած են, իսկ արդասահմանյան լրատվամիջոցները Կրետե թղթակիցներ չեն ուղարկել ռազմական գործողություններու կոդի, սակայն հետաքրքրական է, որ այս ցանգին վրա ավելացած է նաեւ Ֆրանսան։ Իսրայելի նախկին վարչապետ Իհուդ Օլմերտ թադաբարդված է 18 ամսվա փանդարգության։ Իսրայելի քերակույն դատարանը այսօր մասնագիտորեն հաստատած է գաշարագերության գործով անոր փողոքարգումը։ Քերակույն դատարանը մասնագիտաբարարած է Իհուդ Օլմերտի փողոքարգումը, որ ան ներգայացուցած էր 2014 թվականի Քարնան գայացուցած մեղատրական վճիրին դեմ։ Սակայն ամեն բարակայ Օլմերտ կդառնա Իսրայելի առաջին նախկին վարչապետը, որ գհայտնվի փանդացողերու յեդին։ Դատարանը Օլմերտը անմեղ նկատած է ավելի քան 128,000 դոլարի հավասարազոր գաշարք վերցնելու մեղադրանքեն, սակայն թադաբարդած է 15,300 դոլար չափով գաշարք վերցնելու մեջ, որբես արդյունք Օլմերտ փանդի մեջ կմնա ոչ թե 6 տարի, այլ միայն 18 ամիս։
Անիր Բադիջը սկսի գրել 2016 թվականի փետրվարին։ Հիշեցնենք, որ 2014 թվականի մայիսին Թել Ավիվի շրջանային Թադարանը Օլմարտը թադաբարդած էր 8 դարվա ազատազրկման, որմէ 2 դարին պայմանական։ Եվ այժմ ծանոցում այն ընդմիջում, որմէ հետ հայաստանյան շարքը։ Հարաճիգա դարի Հայաստանի գարավարության գազմը գգրջադվի։ Այս մասին այսօր լրակրողներուն հայտնեց Վարչապետ Հովիկ Աբրահամյան։ Ան սակայն չմանրամասնեց, թե որ նախարարությունները 2016 թվականին գթաթրին կորձել է։ Անփոփելով 2015-ի աշխատանքը, Աբրահամյան նշեց, թե այս տարի 3 կարևորագույն իրադարձություններ տեղի ունեցած են, որմէ առաջինը դնդեսական աճն է։ Աճգա արդյունաբերության մեջ 4.6%, քյուղադնդեսության մեջ 12.6%, ծառայություններու ոլորտին մեջ առանց արևդուրի 3%։ Միջին քնաճը գազմած է 4.1%, այն բարակային, երբ միջին ամսական աշխատավարձը աճած է 8.5%-ով, ասա վարչապետը։ Անոր գարձիկով երկրորդ կարևորագույն ձեռքբերումը սահմանադրական փոփոխություններու իրականացումն է, որ համաժողովրդական քվեարկության արդյունքն է։ Հանրակվեով Հայաստանի քաղաքացիներուն կողմէ հավանության արժանացած օրինակիցը անգասկաց արժեքավոր հիմք կձառայի Հայաստանի բարեկեցության և գայուն զարգացման համար, ըստ Աբրահամյան, ավելցնելով, որ երրորդ կարևորագույն իրադարձությունը խորացող և հավասարակշռված դնդեսական համարգումն է։ Մեր կողմէ կատարված վերլուծումները միանշանակ կվկայեն, որ միանալով Եվրասիական դնդեսական միության, Հայաստանը հնարավորությունը ստացավ մեղմել արդահանման նվազումը համեմատ տարածաշրջանին մեջ գտնվող համատրելի երկիրներու, ինչպիսին են Մոլդավիան և Վրաստանը, ըստ վարչապետը, ավելցնելով, որ միաժամանակ Հայաստանը նոր լայնածավալ բանակցությունները սկսավ Եվրոպական միության հետ, նպատակ ունենալով մեծ ցնել փոխգործակցությունները միության անդամ երկիրներուն հետ։ Հայաստանի մեջ Միացյալ Նահանգներու տեսպան Ռիչարդ Միլ Զամանորիա շնորհավորական իրուղերցին մեջ ասավ. «Եկեք, վստահություն ունենանք դժվար բաներ ընելու վստահություն»։ Հայ ժողովրդի հետ համատեղ աշխատանքի շնորհիվ մենք հարցանակրած ենք հաջողություններ։ Անկախության ավելի քան 24 տարիներուն Հայաստանի նվաճումները ինձ մեծ հույսեր ներշնչեն 2016 թվականի համար»։ Տեսպանը նաև նշեց, թե ինք հիացած է Հայաստանի դեսարժան վայրերով, սակայն առավել ևս նվավորված մեկ այլ հրաշալիքով՝ հայ ժողովուրդով, որ այնքան բարեհաջորեն սրտփաց և չերմորեն ընդունած են զիրենք Երևան ժամանման բահեն ի վեր։ Սահմանադրական փոփոխություններու հանրակրվեի արդյունքները անվավեր ճանչնալու պահանջով Ազատության հրապարակին վրա նստածույց կատարող Նոր Հայաստան հանրային Բրգության ճակատի համագիրներուն և ոստիկաններուն միջև 3 տեղի ունեցած քաշքշուկներ, որոնց իբրև արդյունք վիրավորվեցավ դարեց մարտմը։ Նստածույցի մասնագից Գագիկ Եղիազարյանի համացայն Թեկդեմբեր 27-ին Ալեքսանդր Սպենտիարյանի անվան օպերայի և բալետի ազգային թատրոնի աշխատագիցները խնդրած են 4 ժամով շենք են իջեցնել Նոր Հայաստան քրության բաստառը։ Նստածույցի մասնագիցները համացայնած են, սակայն 3 բաստառը գրգին փակցնելու ժամանակ ոստիկանությունը արգելք հանդիսացած է, որուն հետևանքով ոստիկաններուն և ցուցարարներուն միջև փախում տեղի ունեցած է։ Եղիազարյանի խոսքով, երբ իրենք փորձած են հարցը պարզապանել թատրոնի աշխատագիցներուն հետ, վերջիններս հայտարարած են, թե իրենք խնդրած են բաստարը ընդմիշտ հանել, որովհետև շենքը պատմամշակութային հուշարձան է։ Այսքան ժամանակ այդ բաստարը գախված եղած է և ոչ մեկ վնաս չէ հասցված պատմամշակութային շենքին։ Հիմա ինչ փոխված է, հարց տվավ Եղիազարյան։ Գահասնինք հաղորդման ավարտին, վերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Լիբանանյան բանակը Բալբեկի մեջ կշարունակե խոզարկումները և դպացահայտ է թմրեցուցիչներու արդարության քորձարանը։ Հեզբալլահի քաղաքական խորհրդի նախագահը Քերքեին հայտարար է. «Մենք հանձնարու ենք զորավար Միշելանի տեկնածության»։ Իրաքյան ուժեր կշարունակեն մակրագործել Ռամադին իսլամական պետության դարերեն, իսկ Աբադի կհավաստիացնե, որ առաջիկա դարին հաղթանակի դարի միտելնա։ Եվ այսպիսով ավարտեցիք հայերեն լուրերու այսօրվա հաղորդումը։ Ցտեսություն։